Մարտից ուժի մեջ է մտնում ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց փոխարինիչների սննդի կետերում օգտագործելու արգելքը։ Կողմ եք թե դեմ եք այս որոշմանը։ Դեմ եմ։ Ինչ ասեմ, իրանք են որոշում, իրանք են անում, իշխարակ ինչ անենք։ Զուգանելու են, չէ՞, որ ծխելուց բռնացնեն, որտեղ չի կարելի։ Ինչ ասեմ, չգիտեմ։ Դեմ եմ, ես ծխող մարդ եմ, բայց դա փրկություն է, ես չգիտեմ, էլի դա հարցի լուծում է։ Ամեն օր ուզում եմ միտեղ նստեմ, մի բան տեի, ասում եք QR կոդ չունես, չես կարա նստես։ Հիմա մարշրուտին այդքան իրար գլխի լցվում են, գնում են, դա չի, չեն համեմատում, մի հատ չեն իրար այդ բան անում, էլի տենան որն է ճիշտ է։ Սխալ եմ ասում։ Եթե մի օքի չի կարա միտեղ նստի հաց ուտի, մարշրուտում էլ 10 օքի կարա լցվեն իրար վրա գնան, դա հարցի լուծում է, միտեղ որ չթողեն մարտնստի հաց ուտի։ Սխալ եմ ասում։ Սխալ չեմ ասում, եթե լուծում է, արդյոք պետք է 100% հանուց ինչ որ բան արվի, բայց ոչ թե զերով։ Չէ՞ կարծում, որ ծխախոտի արգելումը հասարակության ծխողը ծխելու է, հիմա որտեղ կծխի, ոնց չի ծխի, կտուգանեն, ես դեմ եմ այդ տուգանել, մուգանել, եթե անում են իրան շահերի համար։ Այս ծխող մարդը մեկ է, ծխելու է։ Ինձ համար մեկ է, ինչ կլինի, կլինի, կարող է ճիշտ լինի, կարող է սխալ կլինի, եթե սխալ կլինի, կուղղեն, էլի։ Դուք որպես ծխող ինչպես եք վերաբերվում այս։ Ես ծխում մեկ-մեկ փստացնում եմ, էլի, շատ չեմ ծխում։ Ես ընդհանրապես ծխող չեմ, իմ համար միևնույն է, կարգել են, թե չեն արգելի։ Իսկ որոշման վերաբերյալ ինչ կասեք, ես ոչ մի բան չեմ, ես չգիտեմ, հետի թող իրանք որոշեն, իմ համար մեկ է։ Ոչ մի բան է նորմալ, չի ուր մնաց, թե ծխելու հետ քննարկենք, ավելի լուրջ հարցեր կա երեխիկ ջան, եկեք դրա հարցերը լուծենք, մի քիչ ավելի հանրային ձևով ուզում եմ ասել։ Չգիտեմ, ծխող չեմ, չէլ կողմ եմ իհարկե, ճիշտ որոշում է, անկախ նրանից ծխող ես թե չէ։ Ես չեմ ծխում, իմ համար մեկ է։ Ճիշտ ասած, չծխելը բոլորի շահերից է բխում, բայց ինչ որ մի արգելք դնելը, որը ավանդաբար եղել է, դրան տենց մի անգամից դեմ եմ։ Այսինքն, եթե հանրությունը, այսինքն հանրային ծխելու վայրը նախ պետք է սահմանեն, որոնք են հանրային ծխելու վայրեր, նոր արգելք դնեն։ Հիմա որտեղ է մարդիկ հավաքվեն, որտեղ հանրություն է, էլի, մի խոսքով։ Այսինքն, այդտեղ սենց տենց ծխելու են, այսինքն ռեստորանները նկատի ունեք, հա։ Ընդհանրապես ծխարաններ պետք է լինի, որ ծխեն, տենց եմ կարծում։ Դա հատուկ նախատեսված վայրեր, որտեղ ծխողները հանգիստ կարան ծխեն։ Ճիշտ ասած չեմ կարա ասեմ։ Ծխող եք։ Հա, ծխող եմ, բայց նորմալ է, որ արգել են փակ տեղերում նամանատ։ Դա նորմալ է։ Ինչ է կարծում, սա արվում է որպեսզի հանրային առողջության համար։ Դե մարդկանց համար է արվում, եթե հաստատ ասա կտե, ոչ քաղաքականություն կարաս գտնես, ոչ ինչ-որ բան, մարդկանց համար է արվում։ Են ով որ ծխում է, ծխում է, ով չի ծխում, չի ծխում, բայց փակ տեղերում սխալ է ծխելը, ես այդ կարծիքին եմ, ու ճիշտ են անում։ Հետև նույն տեղերում մարդ կա, որ մեկը ծխող անստաց, մեկը չի ծխող, ու մահաճելի էլ է չծխողի համար, որ կողքը բանն անում, թոնրատուն է սարքում։ Կողմ ենք, կողմ ենք, կողմ ենք, միանշանակ։ Շատ դա որոշում եք կայացրել, որտեղ ամբողջ աշխարհում ծխելի դեմ պայքար է գնում։ Չէ, դեմ։ Ինչու՞։ Չեք ասում, որ վաղուցված ծխող, մեկ պետք է գոնե տարբերակը առանձնացի տարածքները, այստե կարելի, այստե չի կարելի, այդ բիզնեսը առանց այդ շատ ուժած է, հիմա եթե այսօր ենք մցրեցին, ինձ թվում է շատ ավելի վատ է լինելու։ Շատ վատ։ Ինչու՞։ Որտեղ ես ծխող եմ, չեմ կարա չծխեմ։ Իսկ չէ՞ կարծում, որ վտանգում եք մյուսների առողջությունից։ Դե աշխատում եմ այնտեղ ծխեմ, որ մենակ լինեմ։ Նորմալ է։ Ծխող եք։ Այո։ Եվ ի՞նչ եք կարծում, եթե տուգանեն, նորմալ կլինի։ Դե ինձ թվում է պետք է ամեն ինչ արվի, որպեսզի բանը դրան չհասնի։ Ամեն նորմալ մարդ էլ մտածում է, եթե տվյալ օբյեկտում չի թույլատրվում, ինձ թվում է կարելի է միջնորդել եւ չանել այդ ամեն ինչը։ Դեմ եմ դրան։ Ինչու՞։ Ես սննդի կետերում մարդիկ եթե նստում են, հաց են ուտում, սնվում են, եթե կողքից ծուխը լինի, դա տահաճ է,
Կամ պետք է սննդի կետերում հատուկ տեղեր հատկացնեն ծխող մարդկանց համար, ծխողների համար ցենց ասած առանձին տեղ։ Արդեն որ սնունդ օգտագործը, առաջին հերթին առողջ սնունդ պետք է օգտագործի, երկրորդը պատկասում եք ծուխն է հետը լինի։ Դա հաճակ է, ես դեմ եմ դրա։ Ուրեմն շատ ճիշտ որոշում է, ես համամիտ եմ, համամիտ եմ։ Այսինքն կարծում եք, որ ամեն ինչ անվում է հանրային առողջապահության համար։ Իմ կարծիքով այո, բայց ի՞նչ, ուրիշ ի՞նչ նպատակ պիտի հետապնդի։ Իսկ եթե դու բանեն։ Դե ուրեմն թող մարդիկ իրանց տիրապետ էլի բանան, չծխեն։ Եթե դու գանեն ո՞ր, եթե օրենքա, օրենքա, չէ՞։ Պիտի լսեն թե չէ։ Գողում ենք։ Ես չեմ ծխում, ես բան չեմ կնեք։ Ես ընդհանրապես գողում եմ, որ ծխելը բոլորը թարգեն։ Իսկ նամանավան տրանսպորտում ու կանաց երեխաների կողք առավել ևս։ Երևի թե նորմալ։ Այո, այո։ Ծխող չեք։ Ծխող եմ, ինքս ծխող եմ, բայց այո։ Արգել են թող սննդի կենտրոն, որտեղ ես ծխող եմ, այդ ծուխը ազդում է բոլորի վրա, կողքի նստածների վրա։ Լավ բան չի։ Ես ընդհանրապես չեմ ծխում, ես որ կողմ եմ։ Կողմ ենք։ Այ իհարկե, ինչա, միգուցե բանան են, որ էլ քիչ ծխեն։ Եսի, ինչ ասեմ, ծխող մարդը հարցրեք։ Նույնը, ճիշտ ասած, լավ կլինի, որ չծխեն, ծխելը վնասակար է, միշտ այդպես գրվում է, չէ՞։ Էտա, էտ ասենք։ Համ բյուջեի համար, հա, համ առողջության համար, ինձ թվում է նորմալ է։ Միգուցե դա նպաստի, որ մի փոքր քչացնեն ծխախոտ գնելը, ծխելը, վնասելը իրենց։ Շատ ճիշտ են անելու, դա վաղուց է պետք անել։ Աստված տա, եթե իրականանա, ու եթե գործի օրենքը, այն էլ մեր Հայաստանում։ Դեմ եմ։ Ինչու՞։ Ծխում եմ։ Մեզի չի է դարդում, ասենք հայերենք հետ ինչ կատարվի, ասենք թուրքեր ինչ կանեն, մեզի միայն հետ դարդում է մի բան, որ ասենք մենք կարնանք օրվա հացի փող ունենանք, մեզ արդեն չի է դարդում հայերենքի ճակատագիրը, մեզի չի է դարդում ասենք գյուղերում ինչ կատարում սահմանային, մեզ միայն հետ դարդում է մի բան, ես ուղղակի հաց ու փող ունենամ, թորը սոված չլացի։